Ester nici peste nord ce cea la ceva urmă aici. Ես անգամ թերևս հնարավոր չի։ Եվ ես չի մտնում այս մասին ասել, ընդդիմադիր ֆրակցիաների դեպքում ասեմ, եւ եթե հարմար չեն դիտել դրանց առաջադրել, ապա եթե հարմարության առաջադրել, դա նախ դնել ուզանը, եթե այն առաջադրել հիմա ես կարծում եմ մենք լավ ուժի ենթադրությունը ունենք թեմայով շատ հետաքրքիր շնարկումներ ունենան եւ բավական շատ հաստատներ կլսեն կարող եմ իմ սեփական մարտիկ ասել բայց կարող եմ Հիմա տեսեք, մենք կարծում ենք, որ մենք իրավունք չունենք մեզ վերապահել ժողովրդի քվեով ձևավորված համամասնությունը խախտելու իրավունք, հա։ Եթե կա այս համամասնությունը, ապա մենք հաշվի ենք նստել դրա հետ, մենք հարգում ենք ժողովրդի ճակատած քվեարկությունը եւ մեծությամբ երկրորդ խմբակցությանը եւ ամենամեծ դիմադիր ֆրակցիայի տեղնացուն Սա ես կարծում եմ մեր չեզոք դերակատարումն է, զուտ հաշվի նստելով հարգելով մարդկանց արդեն իսկ կատարված ընդունությունը։ Մի կարևոր նրբերակ է, հակառակ պարագայում ինչ չկող են ասած, կարող են այնպես ստացվել, որևէ երկրի դեպքում, կարող են այնպես ստացվել, որ ինքայլը դաշինքը ընտրում է կամ ձևավորում է սիրելի ընդդիմություն, այսպես ասել, ճակատը կամ ինչպես նախկինում էին ասում, մի քիչ էս բառը իրավորական դեպքում իրարելի չեմ համարում, այլ բան այն ու մենք մեզ նման իրավունք որևէ կերպ չենք վերապահում։ Մեր համար ավելի ընդունելի են բոլոր ընդունությունները հավասարապես, եթե խոսքը ԱԺ փոխնախագահի մասին է, ապա մեր համար ընդունելի տարբերակը այն է, ինչը նախապես արդեն մեր փոխարեն ընդունելի համար էլ եւ որոշել է Հայաստանի Հանրապետության ես ասել եմ, որ ազգային նախագինում է, որ ընդունեցին, ասել եմ, որ ազգային անվտանգության ծառայությունը վարչապետի ենթակայությունից դուրս գա եւ լինի կառավարության ենթակայությունը։ Ես այդպիսի բնդում չեմ հիշում, եւ ինչպես նախագինում, այնպես էլ հիմա ես կարծում եմ, որ ազգային անվտանգության ծառայությունը այն սպեցիֆիկ առանձնահատուկ գերատեսչություն է, որը պիտի լինի անձամբ բացառապես վարչապետի, որտեղ բազմաթիվ հարցեր կան։ Ենթակայության տակ այլե վերաբերմունքս օրինակ ոստիկանության պարագայում ես այստեղ համոզմունք չունեմ, որ պիտի լինի կառավարության ենթակայության տակ կամ կառավարության առանձին, բայց կարծում եմ, որ այս թեման բավականին բացասական է նրա համար։ Ոչ, ես դեռ չեմ պատրաստվել այսպիսի բան։ Փոխելու եք երբ, չգիտեմ, 4 տարի հետո գուցե մեքենայի մի բան կան։ Հիմա չէ, չի, ես օգնելու եմ քաղաքական մեքենայի։ Սենյակի վերանորոգման մասով պետք է մի հատ նայեմ, ճիշտ ասած, որովհետև ազգային ժողովի պատգամավորների սենյակները եւս վերանորոգման կարիք ունեն լրջորեն։ Հիմա մեծ գործ են արել եւ միջանցքները եւ սահմանցերը, ինչպես տեսնում եք, վերանորոգվել են։ Ես հիշում եմ 2 տարի առաջ, համարյա 2 տարի առաջ, երբ ես ընտրվեցի ազգային ժողովի պատգամավոր, իմ վրա շատ ոչ հաճելիորեն զարմացած էի, հա, բան տպավորություն են թողել ազգային ժողովի միջանցքների եւ սահմանցերի վիճակը։ Հիմա ազգային
ժողովի աշխատակազմը եւ ախորտակներ, հա, ռեկավացիոն հարցերի ձեռքն եւ շնորհակալություն հետ, բայց խնդիրն ենք սենյակների հետ, ընդ որում նաեւ տեխնիկական ոչ միայն էսթետիկ, այլ պատերի հարդարանք, այլ լարերից բանից սկսած շատ հին են այդ լարերը, այլ նաեւ մապիտի աշխատակազմը